Հայոց այս արքան իր փառավոր հոր, Տիգրան Մեծի ոգու կրողն էր, եւ միշտ փորձեց պահպանել Մեծայքի եզորությունը, ամեն ինչից վերհամարելով հայրենիքի անկախությունը։ Հայոց թագավորը, ով նաև թատրոն էր սիրում ու գրում պիեսներ, համաշխարհային պատմության մեջ մնաց որպես իր արքայական արժանապատվությունն ու հպարտությունը կյանքից վերդասած Վսեմ մի կերպար։ Արտավազդ երկրորդի կյանքի ու գործունեության վերանումը ունի արդիական հնչեղություն այն հիմքով, որ նա այն հազվագյուտ թագավորներից մեկն է Հայոց պատմության ընթացքում, որը վարել է այնպիսի ճկուն քաղաքականություն, որը ցավոք սրտի չի դարձել ուղենիշ հետագա մեր թագավորների համար։ Թե հռոմեական և թե հայկական սկզբնաղբյուրները վկայում են, որ նա իսկապես այն արքան է եղել, որի գործունեության արդյունքում հնարավոր է եղել բավական երկար ժամանակ մանևրել Հռոմի և Պարթևստանի դավադիր ձգտումների մեջ և պահել մեծ հայկի անկախությունը։ Արտավազդ երկրորդ թագավորն իր հոր, Տիգրան Մեծի կառավարման վերջին տարիներին եղել է նրա գահակիցը, իսկ պահվանից հետո հաջորդել է նրան մերթվարկությունից առաջ 56 կամ 55 թվականին։ Իր դրամների վրա, որ պահպանվել են մինչև մեր օրերը, Արտավազդ անվանում է իրեն թագավորների թագավոր։ Արտավազդը ստացել է հելենական կրթություն, ու ին պատմիչ Պլուտարքոսի վկայությամբ Արտավազդը գրել է ճառեր, պատմություններ ու ողբերգություններ, որոնք սակայն չեն հասել մեզ։ Եթե հույն հեղինակը 150 տարի հետո վկայում է նրա գրական թատերական երկերի գոյությունը, նշանակում է, այդ երկերն իրենց տեղն են ունեցել ժամանակի ունալեզու գրականության մեջ։ Արտավազդ երկրորդի մասին խոսելիս չեմ կարող չհիշատակել հռոմեացի նշանավոր պատմագիր Պլուտարքոսի այն խոսքերը Արտավազդի մասին, նկատի ունենանք, որ սա օտար մարդու կողմից առաջին քննադատական խոսքերից մեկն է հայ քաղաքական գործչին և թագավորին։ Թե Արտավազդը լավագույնն էր բոլոր ոչ հույների մեջ, քանզի նա հիանալի տիրապետում էր հունարենին, նրա խորտ չէին քաղաքական աշխատանքները, գրում էր պատմական ստեղծագործություններ, ողբերգություններ, որոնցից մի քանիսը դեռևս կան։ Սասված է Քրիստոսից հետո երկրորդ դարում, իսկ Արտավազդը ապրել է Քրիստոսից առաջ առաջին դարում։ Նա մեզ ծանոթ առաջին հայ մտավորականն է, առաջին հայ այն գործիչներից է, որը պետականությունը, պետական քաղաքական գործունեությունը, ռազմական գործունեությունը, մշակույթը, գիտությունը զուգորդում էր միմյանց։ Տիգրան Մեծը թողել էր հզոր ու ընդարձակ պետություն, որն իր մեջ ներառում էր աշխարհացույցի մեջ հիշատակված 15 նահանգը։ Արտավազդ երկրորդը գահ է բարձրացել Հայաստանի համար բարդ քաղաքական իրավիճակում։ Արտաշատի պայմանագիրը, որը կնքվել էր 66 թվականին Հայոց արքա Տիգրան երկրորդի և հռոմեացի զորավար Պոմպեյոսի միջև, փոխել էր ուժերի հարաբերակցությունն առաջավոր Ասիայում։ Հայոց թագավորությունը, որ ժամանակի ուժեղագույն տերություններից մեկն էր, հայտնվում է 2000 հարևանների, Հռոմի և Պարթևստանի ուշադրության կիզակետում։ Այս երկու տերությունները միջոցներ չէին խնայում Արտավազդ երկրորդին իրենց կողմը գրավելու համար, քանի որ նրա հետ դաշինքից էր մեծապես կախված այդ տերությունների հաղթանակը կամ պարտությունը։ Ինքը, Հայոց արքան, Մեծ Հայքի անկախության ու անվտանգության ապահովման հուսալի միջոց դարձրեց պատերազմող տերությունների միջև կուսանավելու քաղաքականությունը, ըստ իրավիճակի թելադրման, հարելով մերթ մեկին, մերթ մյուսին։ Հայաստանի պետական գործիչներից, իսկ կոնկրետ այդ դեպքում Արտավազդից, պահանջվում էր շատ խորիմաց, խորաթապանց զգույշ քաղաքականություն վարել, որն էր ելքը լինել Հռոմի հետ ընդդեմ Պարթևստանի, թե լինել Պարթևստանի հետ ընդդեմ Հռոմի։ Արտավազդը եկավ այն եզրակացության, որ երկուսն ճիշտ չի, չպետք է լինել Հռոմի հետ ընդդեմ արևելքի, իսկ իրեն կարևելքի, ինք արևելքի երկիր արևելքում էր գտնվում,
Եվ այուկի հետ լինել ընդեմբրոմի ճիշտը չեզոքության քաղաքականությունն է։ Հասկանալիորեն այդ չեզոքության քաղաքականությունը, որին նա հանգեց եւ շատ հեռանկարային էր դա եւ շատ լավ էր Հայաստանի համար, խոստանում էր ավելի բարեկեցիկ օրեր, սակայն չեզոքություն պահպանելու համար անհրաժեշտ էր այդ չեզոքությունը զինված ճանապարհով ապահովել, կկարողանար արդյոք թե չկարողանար։ Քրիստոսի ծնունդից առաջ 60 թվականին Ռոմում ստեղծվում է առաջին եռափետությունը՝ Հուլիոս Կեսարի, Գնեոս Պոմպեոսի և Մարկոս Կրասոսի գլխավորությամբ։ Ռոմի արևելյան շրջանները կառավարելու պարտականությունը հանձնվում է Մարկոս Կրասոսին, ում մասին Պլուտարքոսը գրում է. Նա անչափ գոռոզանալով և դատողությունը կորցնելով, արդեն ոչ սիրելով և ոչ էլ պարթևներով էր սահմանապակում իր հաջողությունների դաշտը։ Անվանելով Լուկուլոսի արշավանքը Տիգրանի դեմ և Պոմպեոսի կռիվները Միրդատի դեմ երեխայական զվարճություններ, իր երազանքներով բարձրամտում էր մինչև բակտրիացիները, հնդիկները և մինչև նրանց հետևում գտնվող ծովը։ Եվ այսպես, Մարկոս Կրասոսը խոշոր արշավանք է կազմակերպում գլխավոր հակառակորդ Պարթևստանի դեմ, օգնական զորքեր պահանջելով դաշնակից Հայաստանի արքայից, Արտավազդից։ Վաղաժամ գորոզացած Կրասոսը 54 թվականին սկսեց արշավանքը Պարթևստանի դեմ, ներխուժեց արևմտյան միջագետք, գրավեց Նիկոֆորիան և Սիրիայի մյուս քաղաքները, բայց նա թողեց արևմտյան միջագետքը և վերադարձավ Ասորեստան, հնարավորություն տալով Պարթևներին պատրաստել իրենց զորքերը։ Համաձայն Տիգրան II-ի և Պոմպեոսի միջև կնքված պայմանագրի, Կրասոսը հայոց թագավոր Արտավազդ II-ից պահանջեց մասնակցել արշավանքին, ինչպես վկայում է Պլուտարքոսը, հայոց թագավոր Արտավազդը գնաց Ասորիկ, Սիրիա, Կրասոսի մոտ, տանելով իր հետ 6000 հեծյալ, խոստանալով ևս 10000 հեծյալ և 30000 հետևազոր, ստանձնելով նաև նրանց ապրուստի հոգսը։ Պարթևների դեմ միջագետքի տապաստանով արշավելու Կրասոսի ծրագրին Արտավազդը համաձայն չէր։ Նա այդ ուղին վտանգավոր էր համարում, սննդամթերքի, ջրի պակասության և թշնամու անսպասելի հարձակումներին խիստ ենթակա լինելու պատճառով։ Դրա փոխարեն նա Կրասոսին համոզում էր Պարթևստան ներխուժել Հայաստանի վրայով, քանի որ նա ոչ միայն առատորեն կունենար այն ամենը, ինչ անհրաժեշտ է զորքին, և դրա մասին հոգ կտաներ ինքը թագավորը, այլև ուղին կանցներ անվտանգ, որովհետև թշնամուց պաշտպանված կլիներ լեռներով, բլուրների անընդհատ շարքերով։ Կրասոսը շատ գոհ է մնացել թագավորի բարեհաճությունից և նրա արատաձեռն օգնությունից, բայց հայտնել է, որ կգնա միջագետքով։ Արտավազդ II-ի առաջարկած մարտական գործողությունների այդ հեռատես ծրագրում հաշվի էր առնված տեղանքի հատկանիշերը, բանակին սննդամթերքներով ապահովելը և Պարթևների հիմնական հարվածային ուժի, Էցելազորի մարտական գործողությունների սահմանափակ հնարավորությունը։ Կրասոսը հաշվի չի առնում այդ և գնում է իր ընտրած ուղիով։ Արտավազդը, նախատեսելով Հայաստանի վրա Պարթևների արշավանքի հնարավոր վտանգը, թողել է հռոմեական բանակատեղը և վերադարձել էր մայրաքաղաք Արտաշատ։ Պարթևական թագավոր Օրոդեսը 53 թվականի գարնանամութին իր հետևակի գլուխն անցած շարժվեց Հայաստան, նպատակ ունենալով թույլ չտալ, որ հայկական զորքերը միանան հռոմեացիների հետ։ Պարթևները շատ խելոք էին և հասկանում էին, որ հայերի և հռոմեացիների համատեղ հարձակումը շանշի թողնում իրենց հետագա հաջողությունների համար և մտածում էին, ինչպես անել այս հայ-հռոմեական դաշինքը հեռացնելու իրարից, ինչ անել, և որոշեց Օրոդես թագավորը հարձակում կատարել Հայաստանի վրա, քանզի հետախուզությունը պարզել էր, թե հռոմացիների հարձակումը տեղի կունենա 53 թվականին, իսկ սա 54 թիվն է, չսպասելով, որ ռազմական գործողությունները սկսվեն, և չսպասելով, որ հայերը և Պարթևները հռոմացիները կմիավորվեն, որը շատ մեծ գլխացավանքներ էր պատճառում, Պարթևական բանակը ներխուժեց Հայաստան։ Երբ Կրասոսը անցնում էր Եփրատգետը, նրան են հասնում Արտավազդ II-ի սուրհանդակները, օգնություն խնդրում նրանից և հորդորում հրաժարվել անապատով արշավելու ծրագրից և անցնել Հայաստանի միջով։
Սուրհանդակները հայտնում են, որ հայկական զորքնի վիճակի չի օգնելու նրան։ Կրասոսը դժգոհում է այդ հայտարարություններից և սպառնում է Արտավազդին վրեժ լուծել։ Կրասոսի վերաբերմունքը և իր երկիրը պարթևական Օրոդեսի զորքերի քայքայիչ գործողություններից փրկելու անհրաժեշտությունը Արտավազդ երկրորդին հարկածեցին անջատվել Կրասոսից և դաշինք կնքել պարթևական թագավոր Օրոդեսի հետ։ Հայ պարթևական այդ դաշինքը ամրապնդվեց Օրոդեսի որդի Բակուրի և Արտավազդի քրոջ ամուսնությամբ։ Նա արդեն փոխեց իր քաղաքական կողմնորոշումը, այսպես ասած, և դաշինք կնքեց Օրոդես թագավորի հետ։ Այդ դաշինքի արդյունքում իր քրոջը կնության տվեց Պարթևստանի թագավոր Օրոդեսի որդի Բակուրին, և այսպիսով նա դարձավ դաշնակից։ Սա շատ կարևոր քայլ էր Արտավազդի կողմից, որովհետև սրանով նա մատնանշում է այն քաղաքական դիրքորոշման ճշտությունը, որ պետք է լինի բոլոր պետությունների հիմքում, եթե իսկապես այդ պետության ղեկավարները առողջ են մտածում, այն է քաղաքականության մեջ չկան մշտական ճշտամիներ և բարեկամներ, քաղաքականության մեջ հավերժական են շահերը, և Արտավազդ երկրորդը իսկապես իր քայլերով դա բացատրեց։ Պարթևական արագաշարժ Հեծելազորը 53 թվականին հակահարձակման անցնելով Խարանի մոտ շրջապատում ու ոչնչացնում է հռոմեական զորքերին, 100 ստավարի հետ միասին գրավում լեգիոնների արծվադրոշները, ինչը մեծագույն անարգանք էր հռոմեական զորքի և Հռոմի փառքի համար։ Այդ ճակատամարտում զոհվեցին նաև Կրասոսը և նրա որդին։ Պարթև զինվորների մի հեծելախումբ սպանված Կրասոսի գլուխը հասցնում է Արտաշատ, հայոց արքունիք, որտեղ խնջույքներ ու ներկայացումներ էին տեղի ունենում ի պատիվ Պարթևազ թագավորի որդու և Արտավազդի քրոջ ամուսնության։ Այն պահին, երբ Կրասոսի գլուխը հասցրին պալատ, ճաշասեղաններն արդեն հավաքել էին, և ողբերգակ դերասան Յասոն Տրալիանոսը արտասանում էր Էվրիպիդեսի Բաքոսուհիների Ագավեի հատվածը, գրում է Պլուտարքոսը Մարկոս Կրասոս աշխատության մեջ։ Այս տեսլան էին բեմադրում Արտաշատի թատրոնում, երբ հանկարծ ուրեմն Արտաշատը թատրոն ունի, որտեղ նստած են հանդիսականները, Պլուտարքոսը գրում է բառացիորեն, երբ որ ներս մտավ մի անծանոթ մարդ, նա դերասան չէր, առաջացավ ամֆիթատրոն, առաջացավ բեմի կենտրոն, ձեռքին ուներ ինքը մի տոպրակ, և ձեռքը մցրելով տոպրակի մեջ, մազերից բռնած հանեց Կրասոսի կտրված գլուխը, և ցուցադրեց ամբողջ ժողովրդին, ու գլուխը շպրտեց հայոց և Պարթևազ թագավորների ոտքերի մոտ։ Դերասանը Յասոն Տարալացի, Յասոն Տարալացին անմիջապես գլխի ընկավ, թե ինչպես կարող է Կրասոսի գլուխը փոխարինել իր ձեռքում գտնվող Պենթևսի արհեստական գլուխը, որը պատրաստված էր գիպսից։ Դնելով Պենթևսի գլուխ արհեստական մի կողմ, վերցրեց Կրասոսի գլուխը և նորից արտասանեց խոսքերը. «Մենք վերադառնում ենք լեռներից, մեզ հետ բերելով որսի երջանիկ արդյունքը, ո՞ւմն է սխրանքը»։ Ամբողջ ամֆիթատրոնը ոտքի կանեց, բացականչեց, «Իմն է սխրանքը»։ Եվ Պլուտարքոսը ցավով գրում է, այսպես ծաղրուծանագիր ենթարկելով Կրասոսի գլուխը, ծաղրուծանագիր ենթարկում մեր երկիրը։ Հայ թատրոնի պատմության այս ուշագրավ իրողությունը Բաքոսուհիների 53 թվականի Արտաշատյան ներկայացումը մի դրվագ է մեր թվարկությունից առաջ առաջին դարի հայ ազնվականական կենցաղից։ Արվեստագիտության դոկտոր Հենրիկ Հովանեսյանը իր «Թատրոն. Հին և նոր արժեքներ» գրքում հետևյալն է գրում հռոմեացի պատմիչի հիշատակության արժեքի մասին. «Եթե անգամ մի օրինված զրույց է սա, կամ հարմարեցված է ինչ-որ ավանդության, չի փոխում Պլուտարքոսի հիշատակության արժեքը»։ Իմանում ենք, որ Արտաշատի պալատում եղել են ներկայացումներ և հույն դերասանների խումբ։ Բացի այդ, սույն տեղեկությունը հետաքրքրական է նաև այլ առումով, ինչի մասին նույն գրքում կարդում ենք. «Պատմականորեն առկա է դասական ողբերգության թատրոնի ուշ հելենիստական փոխակերպումներից մեկը, դրամատիկական երգը պալատական խնջույքներում արտասանելու և երգելու սովորությունը»։ Հռոմում պատրաստ էին այս բոլոր իրադարձությունները ներկայացնելու որպես Արտավազդի դավաճանության մի արտահայտություն։
արտավազդը պայմանավորվել է եւ այլն, բայց արտավազդը մինչեւ պայմանավորվել է, մինչեւ պարտերների կոմանսնելը չափազանց իմաստուն խորհուրդներ էր տալիս, որը լսող չեղավ, որը չդեպեցին նրա այդ խորհուրդներին։ Արտավազդի քաղաքական կողմնորոշումը փոխվեց։ Այս տաշինքով պարտերների հետ երկու հարևան երկրներ թեփ-թեփի տված ու ցույցի տված կարողացան ոչնչացնել ռոմական բոլոր այն կայազորները, այն ծովամասերը եւ ազատագրել ռոմացիներից բոլոր այն տարածքները, որ նրանք գրավել էին, այսինքն միջերկրական ծովի ափերը։ Հայկական բանակը Տիգրանից հետո դարձել հայտնվեց միջերկրական ծովի ափերին։ Պլուտարքոսը եւ ռոմեական մյուս պատմիչները Կրասոսի խայտարակ պարտության եւ ամբարունակ վաղչանի պատճառը չեն փնտրում ռոմեացի այդ զորավարի ամբարտավան բնավորության ու անհերատես քաղաքականության մեջ եւ մեղադրում են արտավազդ երկրորդին, համարելով, որ հայոց արքան պարտավոր էր գուրորեն զոհաբերել իր հայրենի երկիրը ռոմեական զենքի հաղթանակին։ Քրիստոսի ծնունդից առաջ 43 թվականին Հռոմում կազմվում է երկրորդ եռապետությունը՝ Օգոստոս Օկտավիանոս, Մարկոս Անտոնիոս եւ Մարկոս Լեպիդոս։ Մարկոս Անտոնիոսը ստանձնում է արևելքի երկրների կառավարումը։ Երազելով վերականգնել Ալեքսանդր Մակեդոնացու պետությունը, Անտոնիոսը հավաքում է ավելի քան 100 հազարանոց մի բանակ եւ 36 թվականին շարժվում է Պարթևական թագավոր Հրահատ 4-ի դեմ։ Այդ Պարթևական դաշինքը անսպասելիորեն խզվեց։ Բանականում է նրանում, որ հայոց թագավորի փեսան, այսինքն Բաքուրը սպանվեց արշավանքներից մեկի ժամանակ, եւ Բաքուրի կրտսեր եղբայրը օգտվելով առիթից, որտեղ Բաքուրն էր դառնալու թագավոր, բայց սպանվել էր, ինքն էլ իր հերթին սպանեց իր հորը Օրդեսին եւ զավթեց կահը, որից հետո ֆիզիկական ոչնչացման ենթարկեց արտավազդի քրոջից է Բաքուրի ծոված ավագներին, արտավազդի քրոջը, արտավազդը սարսափելի, այսպես ծանր վիճակում հայտնվեց, հարազատ քույրը նրա ավագներն էին ոչնչացել, և սա ազդեց երկու երկրների քաղաքական հարաբերություններին։ Ճիշտ նույն պահին, դարձան 36 թվականներ, ռոմեական բանակը ռևանշի հասնելու մտադրությամբ հարձակվեց Պարթևստանի վրա։ Բանակը գլխավորում էր Ուդյոս Կեսարի սանիկը, նրա լավագույն աշակերտներից և սաներից մեկը, Մարկոս Անտոնիոսը։ Անտոնիոսը շտապում է նվաճել ատրպատականը, այդ պատճառով էլ ընտրում է Հայաստանի ճանապարհը, որն առաջին անգամ արտավազդ երկրորդն առաջարկել էր Կրասոսին։ Հայաստանով անցնելիս ռոմեացի զորավարը իր մարտական ուժերը համալրում է գլխավորապես հայկական հեծելազորով։ Հավաքվել էին նրա ու դաշնակից թագավորների զորքեր, գրում է Պլուտարքոսը։ Այս վերջինները շատ էին, և հզորագույնն էր բոլորից Հայաստանի արտավազդ թագավորը, որը տվել էր 6000 հեծելազոր և 7000 հետևազոր։ Պլուտարքոսի վկայությամբ Անտոնիոսը 300 սայլով փոխադրել է պաշարողական մեքենաներ, որոնք տեղաշարժելու դժվարությունների հետևանքով ռոմեական զորքերը առաջացել են բավական դանդաղ։ Արտավազդ երկրորդը, տեսնելով Անտոնիոսի անխոհեմ գործելակերպի հետևանքով ռոմեական բանակի կրած մեծականակ կորուստը, դադարեցնում է իր արշավանքը և վերադառնում Հայաստան։ Վրասպայի պաշարումը տևել է մինչև 36 թվականի հոկտեմբերի կեսերը։ Պաշարման ժամանակամիջոցում, դիմանալով ավելի քան 18 ճակատամարտի, սովի, ծրտի հիվանդությունների մատնվելով և վերջապես կորցնելով պաշարողական մեքենաները, պաշարը, գումակը և մոտ 24,000 զինվոր, ռոմեացիները նահանջում են, անցնում Արաքս գետը և մտնում Հայաստան, որտեղ ազատվում են Պարթևների հետապնդումից։ Արդեն սկսվեց ռոմեական բանակի սարսափելի ծանր նահանջը, որ ուղեկցվում էր Պարթևների անընդհատ հարձակումներով, Պարթևների անընդհատ հսկայական մեծ կորուստներ պատճառող գրոհներով և շատ արագ թողնելով ճանապարհին հիվանդներին, վիրավորներին, Անտոնիոսը շտապեց անցնել Արաքսը և մտնել Հայաստան։ Ասում են, երբ որ հեռվից հրված Արաքսը, բոլորն ադասվում էին, կրացել համբուրում էին ավազը, հողը, Հայաստանը փրկություն էր, Հայաստանը դա ապավեն էր։ Անցնելով Արաքսը,
Ռումական բանակը, որը տվեց առանց ճակատամարտալու 35,000 սպանված, մտավ Հայաստան. Հայոց թագավոր Արտավազդ II-ը ռոմեացիներին ընդունում է բարեկամաբար և ապահովում սննդամթերքով։ Անտոնիոսը չցանկացավ ձմեռել Հայաստանում, որովհետև շտապում էր Ալեքսանդրիա, իր սիրուհու, Եգիպտոսի թագուհի Կլեոպատրայի մոտ։ Ուստի, թողնելով այնտեղ իր հիվանդ ու վիրավոր զինվորներին, հռոմեական բանակը տեղափոխվեց Անտիոք։ Հայաստանից հեռանալիս հռոմեական բանակը ծրտի և հիվանդությունների հետևանքով կորցրեց ևս 8,000 զինվոր։ Անտոնիոսի անհաջող արշավանքը և խայտարակ պարտությունը չափազանց սասանեցին Ռոմի հեղինակությունը արևելքում։ Այդ պատճառով էլ Անտոնիոսը, ինչպես արել էին մինչ այդ Կրասոսը և ռոմեական մյուս զորավարները, պարտությունը վերագրեց Հայոց թագավոր Արտավազդ II-ին։ Ըստ Պլուտարքոսի, Անտոնիոսը պարտություն չէր կրի հրահատ IV-ի դեմ մղած պատերազմում, եթե Արտավազդ II-ը ետ չտաներ իր հեծելազորը։ Ըստ Դիոն Կասիոսի, Արտավազդը չօգնեց ռոմեացիներին, չմասնակցեց մարտերին և առանց Անտոնիոսի թույլտվության վերադարձավ տուն։ Ըստ Ստրաբոնի, արշավանքը դժվար եղել ոչ թե երկրի բնական պայմանների, այլ նրան ուղեկցող Արտավազդի պատճառով, որի ցույց տված ճանապարհը երկու անգամ երկար էր և անծանոթ։ Մեջբերված հեղինակներից ոչ մեկը, Պլուտարքոսը, Դիոն Կասիոսը և Ստրաբոնը, խայտառակ պարտության պատճառները չեն դիտում հենց իր Անտոնիոսի սխալների մեջ, ով իր շտապողականության հետևանքով արագաշարժ զորամասերը անջատեց պաշարող զորամասերից ու թիխունքից, չապահովեց նրանց հուսալի պահպանության, իսկ ինքը իր բանակի գլխավոր ուժերով անջատվելով զորքի երկրորդ շարասյունից գնաց հեռու, հապճեպ պաշարելու ատրպատականի մայրաքաղաք Բրաասպան։ Անտոնիոսի այդ ճակատագրական սխալից օգտվեց ատրպատականի զորավար Մոնեսեսը, որը հրահատ 4-րդի 50,000 հեծելազորով օգնության շտապեց պաշարված ատրպատականի թագավորին, նախ հանկարծակի հարվածով ճաճախեց Ստատիանոսի լեգիոնները, կշրեց ռոմեացիների պաշարող տեխնիկան, իսկ հետո շարժվեց Բրաասպան պաշարող Անտոնիոսի զորքերի դեմ։ Այդ մասին Թեոդոր Մոմզենը արդարացիորեն գրում է, որ Հայոց թագավորը չէ մեղավոր, այլ այն, որ Մոնեսեսի վրա դրված սպարտականությունը չկատարվեց, որ ռոմեական զորավար Ստատիանոսի գլխին աղետ եկավ և որ Բրաասպայի պաշարումը չհաջողվեց։ Դա ողորմելի մի փորձ է ծեծված զորավարի արդարացման համար, գրում է այս խնդրին անկողմնակալ վերաբերվող Եզակի պատմիչը։ Հայ պատմաբաններն ընդհակառակը Արտավազդին կշտամբում են ոչ թե Անտոնիոսին դավաճանելու, այլ նրա համար, որ հռոմեացիների պարտությունից հետո նրանց ընդունել է գրկաբաց, ամբողջ ձմեռվա ընթացքում հայթայթել է նրանց թիկունքի զինվորների սնունդը, հոգետարել հիվանդների ու վիրավորների համար, և Անտոնիոսի Ալեքսանդրիա գնալուց հետո իր երկիրը դրել է պարթևների արշավանքների վտանգի տակ։ Այդպիսով Անտոնիոսի հնարած Արտավազդի դավաճանությունը, որպես փաստ ռոմեացիներին, անհրաժեշտ էր Հայաստանը թալանելու, Հռոմի ռազմական ծախսերը ծածկելու և Անտոնիոսի ապաշնորությունն ու ամբարտավանությունը արդարացնելու համար։ Անտոնիոսը չէր կարող Արտավազդից վրեժ լուծել ներխուժելով Հայաստան, որովհետև, ինչպես ընդունում է Պլուտարքոսը, նրա զորքերը ուժասպառ էին եղել և գտնվում էին ծանր վիճակում։ Անտոնիոսը շարունակեց Արտավազդի հետ վարվել սովորական բարեկամական ձևով ու հարգանքով։ Նա նույնիսկ խնամախոս է ուղարկել Արտավազդի մոտ, առաջարկելով ամուսնացնել իր որդուն Հայոց արքայի դստեր հետ։ Հետո ռոմեացի զորավարն ինքն է գալիս փոքր հայք ու հրավիրում Արտավազդին խորհրդակցության։ Հայոց արքան զուգակը գուշակել էր, այդ պատճառով էլ հրաժարվում է գնալ։ Անտոնիոսը ստիպված է լինում իր զորքով գալ Արտաշատ և խաբեությամբ Արտավազդին ձերբակալում։ Արտավազդին դեմ փաստորեն պայքարում պարտություն կրելուց հետո Մարկոս Անտոնիոսը այնուհետև անցավ Ուրմիա լճի հյուսիսարևմտյան ջրջանում կամ մի քաղաք Գանձակ անունով, և այստեղ միար ժամանակ մնալուց հետո 34 թվականին մեր թվարկությունից առաջ ուրեմն ձեռնարկեց արշավանք դեպի Մեծ Հայքի թագավորություն,
Ուրեմն, քանի որ արտաված երկրորդը նախապատրաստված չէր այդ արշավանքին, նա Մարկոս Անտոնիոսին, որը արդեն շարժվում էր դեպի Արտաշատ, փոքր հայկով նա եկավ և մտավ մեծ հայ գիտակողություն, շարժվում էր դեպի Արտաշատ, գնաց նրան ընդառաջ և որպեսզի բանակցության ճանապարհով փորձի նորանոր առավիրքների, կռիվների առաջնանալ, սակայն Մարկոս Անտոնիոսը դավադրաբար նրան ձերբակալեց և աստորեն ռազմակալեց Հայաստանը։ Ինչպես հռոմեացի մյուս զորավարի, Լուկուլոսի արշավանքի ժամանակ, Հայաստանը հանկարծակի է գալիս ու անպատրաստ լինելով դիմադրություն ցույց չի տալիս։ Խափված արտավազդին Անտոնիոսը ձերբակալում է ու պատտում նրա արքունի գանձերով լի Հայաստանի բերդերում, որպեսզի տիրանա հայկական հարստությանը։ Հայ մեծամեծերը կռվում են զենքով ու թագավոր ընտրում արտավազդի մեծ որդուն, Արտաշես II-ին։ Բայց տեղի ունեցած ճակատամարտում պատերազմին անպատրաստ հայկական զորքը պարտվում է։ Հայաստանը հայտարարվում է նվաճված երկիր և թալանվում ռոմեական լեգիոնների կողմից։ Անտոնիոսն ինքը եկեղյաց գավառի Անահիտի տաճարից բռնագրավել է Աստվածուհու ոսկեձույլ արձանը։ Հետո հռոմեացի զորավարը ի փառաբանություն Հայաստանի նվաճման հատուկ դրամներ է կտրել տվել, որի մեկ կողմի վրա դրոշմվել է նրա պատկերը և շուրջը գրված է եղել «Անտոնիոս, Հայաստանը նվաճած»։ Հայաստանում թողնելով իր զորքը, Անտոնիոսը հետ է վերադառնում Եգիպտոս, իր հետ տանելով գերեվարված արտավազդին, նրա կանանց ու որդիներին։ Ալեքսանդրիայում հաղթանակած երթի ժամանակ ոսկեզոծ գահին նստած Կլեոպատրա թագուհու առջևով քայլում էր ոսկե շղթաներով ձերբակալված հայոց արքան։ Արտավազդն իրեն ու իր ընտանիքը փրկելու մի ելք ուներ՝ խոնարհվել Եգիպտոսի թագուհու առաջ ու ներում հայցել։ Հայոց հպարտ արքան նախընտրեց մեռնել վեհ ոգով, ինչպես բնութագրում է պատմիչ Դիոն Կասիոսը։ Արտավազդը երկրորդը ունեցավ շատ դժբախտ ճակատագիր, քանի որ 31 թվականին մեր թվարկությունից առաջ Եգիպտոսում նրան գլխատեցին և ինչպես սկզբնախյուրներն են վկայում, նրանից պահանջում էին, որ խոնարհվի Կլեոպատրա թագուհու առաջ և ասին նրան կոչի թագուհիների թագուհի, բայց արտավազդը, որ ինչպես նկարագրում են ոսկի շղթաներով իր ընտանիքի անդամներով, հասնում էր նրանց առջևից, ուրեմն ցուցաբերեց իր վեհությունը, իր բարձրությունը և իրեն թույլ տվեց այդ արտահայտությունը, որի պատճառով էլ գլխատվեց մեր թվարկությունից առաջ 31 թվականին։ Երկար ժամանակ նա դեռևս գտնվում էր բանտում, սակայն 31 թվականին, եւ Օկտավիանոսի եւ Անտոնիոսի միջև վճռական ճակատամարտ եղավ Ակտիումում, եւ որտեղ Անտոնիոսը պատություն կրեց, Կլեոպատրան եւ Անտոնիոսը հասկացան, որ սա վերջն է, եւ որոշեցին ինքնասպանություն կատարել, որպեսզի չեն Օկտավիանոսի ձեռքը, դրանից առաջ, այդ առաջությունը կատարելուց առաջ, Կլեոպատրայի կարգադրությամբ 31 թվականին արտավազդին գլխատեցին, հավանաբար նաև կնոջը։ Իսկ տղաները Օկտավիանոսը իր հետ տարավ Ռոմ, որտեղ պիտի դաստիարակեր նրանց ռոմական օրենքներով։ Քիչ անց ինքնասպանություն կատարեց նաև Կլեոպատրան, ավելի վաղ կատարել էր Անտոնիոսը։ Ըստ Հակոբ Մանանդյանի և նշանավոր այլ պատմաբանների, պատմահեր Մովսես Խորենացին արտավազդի սխալ բնութագիր և ծաղրական կերպար է ներկայացրել։ Նա տեղեկություն է քաղել միայն Պլավիոսի հնախոսություն աշխատությունից, որտեղ պատմվում է արտավազդի գերիտարվելու մասին։ Խորենացին այս փաստը վերագրել է արտավազդ երկրորդի թուլությանը, այդ պատճառով էլ համաձայն իր սովորության ինքն է ստեղծել արտավազդի բացասական բնութագիրը։ Իրականում արտավազդ երկրորդը շարունակել է հայկական բաժանված երկրամասերը միացնելու իր հոր, Տիգրան երկրորդի գործը։ Մեջբերենք մի հատված Հակոբ Մանանդյանի «Քննական տեսություն հայ ժողովրդի պատմության» եռահատոր գրքից։ Արտավազդ երկրորդը, որի ժամանակ դեռ կենդանի էին Տիգրանյան Հայաստանի հզորության հիշողությունները,
աշխատել էր ըստ երևույթին Հայաստանի գերիշխանությանը ենթարկել հարևան փոքր պետությունները։ Աղբյուրների ակնարկներից կարելի է կռահել, որ Պարթևական հայկական պատերազմի ժամանակ հավանորեն միացրած է եղել Մեծ Հայաստանին փոքր հայքը և թերևս նաև ծովքը։ Նա ձգտել է ենթարկել իր գերիշխանությանը նաև հարևան ադրպատականի թագավորին։ Արտավազդ երկրորդի քաղաքական շրջանը պետք է բնութագրել որպես մեծ հայկի թագավորության, ուրեմն ծաղկուն շրջաններից մեկը, այն առումը, որ մեծ հայկը Պարթևստանից և Հռոմից հետո այս տարածաշրջանում իր հզորությամբ համարվում էր երրորդը։ Նա իսկապես հզոր և խելացի թագավոր էր, և այդ հզորությունը երևում է նաև նրա անունով կնքված արծաթե դրամներից, որոնք պահպանվել են, որի մի երեսին նրա պատկերն է, իսկ մյուս երեսին, ուրեմն 4 ձիով ռազմակառքը, որը բնականաբար ուժի նշան է, իսկ նրա պատկերի տակ գրված է «Արքայից արքա Տիտղոսը», իսկ այս «Արքայից արքա Տիտղոսը», որ գրված է, որը ժամանակին Տիգրան Մեծը խլել էր Պարթևական թագավորներից, վկայում է, որ իսկապես այդ շրջանում Հայաստանը պահպանում էր իր առաջնակարգ դիրքը, ուրեմն մերձավոր և միջին արևելքում։ Արտավազդն իրավամբ հորտնտեսական քաղաքականության շարունակողը լինելով, Ասորիքից ու Հրեաստանից արեստավորներ ու առևտրականներ է բնակեցրել Հայաստանում։ Հայերի ռազմական մտքի զարգացման մեջ Արտավազդ երկրորդի տաղանդին է պատկանում տեղանքի ու տեղական առարկաների, բնական արգելքների, լեռների ու խոր կիրճերի, անջուր տափաստանների, սննդամթերքի միջոցների և հաղորդակցության ուղիների նշանակության հիմնավորումը։ Արտավազդը մեծ ուշադրություն է դարձրել զորքի արշավի ճանապարհին և ճակատամարտի ժամանակ մթերքով ու խմելու ջրով ապահովվելուն։ Մարտը կամ ճակատամարտը սկսելուց առաջ Արտավազդը զորքերի բոլոր ջանքերն ուղղել է հակառակորդին մանրազննին հետախուզելուն։ Հակառակորդի զորքերի ուժի քանակն ու կազմը, մարտական կարգերի դասավորումը և նրանց հետագա մարտական գործողությունները բանակատեղն ու վայրը իմանալուն։ Այդ տվյալների հիման վրա էր Արտավազդը չափում իր մարտական ուժերի, թշնամիների հետ ընդհարվելու հնարավոր հաջողությունները, և միայն այն դեպքում, երբ հաստատ համոզված էր իր հաջողությանը, մարտի էր բռնվում։ Իր զորավարական տաղանդով և հերատեսությամբ Արտավազդ երկրորդը Մարկոս Կրասոսին և Անտոնիոսին զգուշացրել է հրաժարվել Պարթևստանի դեմ կազմած արշավանքի և մարտական գործողությունների սխալ ծրագրից։ Կրասոսի Պարթևական արշավանքի ժամանակ Արտավազդ առաջին հերթին իր երկիրն ապահովեց թշնամու վտանգից և չծառայեց Հռոմին։ Արտավազդը երբեք իր հարևանների ձեռքում կամակատար չի եղել, խաղացել է իր սեփական կանոններով, միշտ գերակա համարելով մեծ հայքի ու հայ ժողովրդի շահը։ Շատ համառոտ այսպիսի կծերի մեջ է տեղավորվում Արտավազդի կերպարը, բայց որքան ողբերգական է, որքան հերոսական է, չափազանց կարևոր է Տիգրան Մեծի դաստիարակության արդյունքը չխոնարհել, չենթարկվել, չստորանալ ընտանեկան այսպիսի ավանդույթներով մեծացած հայոց թագավորը, չափազանց մեծ և երկար կարող էր դեռևս ծառայել իր հայրենիքին, սակայն դա տեղի չունեցավ, և որքան կարող էր պատմությունը այլ կերպ ընդանալ, այլ կերպ զարգանալ։ Արտավազդի կերպարը բնականաբար մեր պատմագրության շատ է հուզել, և չափազանց շատ հեղինակներ են անդրադարձել, և հեղինակների մեծ մասը Արտավազդին գնահատելով որպես հայոց պատմության մեծագույն դեմքերից մեկը, ճիշտ են հավարել նրա քաղաքականությունը խուսանավելու և դուրս գալու այդ իրավիճակից, բայց սակայն որը ավարտվեց անհաջողությամբ։ Կարծում եմ, թե Արտավազդի կերպարը որպես մտավորականի, դիվանագետի, ռազմական կորուստի շատ ուսանելի է նաև մեր հայոց պատմության այսօրվա համար, նրա գործունեությունը որպես ուղենիշ մտավորականի, զինվորական կորուստի, դիվանագետի, պարզապես հայ քաղաքացի։ Thank you.
Արտավազդի անունը յուրահատուկ նշանակություն ունի հայոց պատմության և հայ ժողովրդի հիշողության մեջ։ Մի կողմից խորամանկ դիվանագետ, մյուս կողմից հպարտ ռազմիկ ու արքա, միևնույն ժամանակ արվեստասեր ու ստեղծագործող։ Մեր բովանդակ պատմության մեջ երկրորդ այսպիսի թագավոր դժվար է գտնել։ Ի վերջո, նրամայից հետո անգամ նրա որդու, Արտաշես երկրորդի գահ բարձրանալն ու Հայաստանի վերստին անկախացումը շատ բանով պայմանավորված էր հենց այն բարենպաստ պայմաններով, որն իր կառավարման տարիներին ստեղծել էր Արտավազդ երկրորդը։